Կուլտուրուլի պրոյկտի չեքին ջորջիամ ու մավալ ծելսած գաղգծել դեպամիչ ես ախեպ կուլտուրիս մինիստրմա Միխել գիորգածիմ Սարդաշորիսով պորումիս գաղսնազի ժուրնալիստերթան սաղուբրիս ազգանըց խադա։ Պորումի� Չեքին ջորջիա, ուծել է պատ գաղզել դեպա տուրիզմիս ադմինիստրացիաս ուլմալի գամուած խադեպս միղեպաս տինադադեպեպիս ուրիսմոն պունեպրիվի սպատեսխո սախիս կուլտուրուլ գոնիս ձիևեպս, ռոմլիս գան չեզտգեպամ խոլոտ, շեմտեք չեզտգեպա իս կալենդարի ռոմելից ալբած լիս դասացկիշի ուպե որի աթաշտույթ մեծ լիս դասացկիշի գամոցխատ ուծխոյելի տուրիստ է բիստույս, ասերոմ մեր պիկրոպրոմ ասև է ձալիան սա ինտերեսուտ եմ ռավոլ խրիվիմ, ռավոլ պերովանի կուլտորուլի կալենդարի գեկնեղը մամովալից լիստույս։